Գոյկև Սունդուկյան թատրոնների հատման կետը առայժմ այս պատն է միայն։ Աջ կողմում մայր թատրոնի ձախում բեմարվեստի կենտրոնի ցուցանակներն են։ ԿԳՄՍ նախարարության որոշման դեմ դերասանները ընդվզում են ավելի քան 1 տարի։ Առայժմ ապարտյուն փոքր թատրոնի մեծ պատմությունը սկսվեց ականջակող խոսակցություններով, շահարկումներով, հետո գործը հասավ դատարան ու փակվեց գոյի դուռը, որ բացվել էր 35 տարի առաջ։ Լույս չկա, սով, տրանսպորտ չկա, գազ չկա, պատերազմ, այս ամենիչի միջով անցել է այս թատրոնը։ Գալիս էին ներկայացում դիտելու, ոտքով, ձմռանը, օպերա ներկայացումից հետո մի հատ կին եկավ, փաթաթվեց ինձ, գրկեց ու շնորհակալություն հայտնեց, որովհետև կինն ասել էր, որ որոշել էր ինքնասպան լինել, բայց հիմա էլ չի ուզում ինքնասպան լինել։ Ներկայացումը դիտելուց հետո էլ չի ուզում ինքնասպան լինել։ Ժամանակի տրամաբանությունից և քաղաքականությունից դուրս ստեղծագործական միավոր ունենալը հեշտ չէր, բայց հիմնադիրները կարողացան հաղթահարել խոչընդոտներն ու միանգամից 4 ներկայացումով մեկնարկեցին տասնամյակների ճանապարհը։ Գոյը հիմնելու հրամանը ստորագրվեց 1988-ի դեկտեմբերի 1-ին։ Թատրոնի հիմնադիրներից Սամսոն Ստեփանյանին զայրացնում ու զարմացնում է թատեր աշխարհի մարդկանց անտարբերությունն ու կարճ հիշողությունը, որ ասում են, թե գոյը բացվել է Փոսի թատրոնի փոխարեն։ Երբ լուծարվեց Փոսի թատրոնը, վաճառվեց, չգիտեմ ինչ արվեց այնտեղ, այդ թատրոնը մնաց որպես թատրոն, Փոսի թատրոնը, բայց չուներ տարածք։ Գոյ թատրոն ուներ տարածք ի սկզբանե։ Հիմա որոշում կայացրեց այս երկու թատրոնները միավորել։ Փոսի թատրոնի պետական ստատուսը տեղափոխել Գոյ թատրոն, որպեսզի Փոսի թատրոնը եւ Գոյ թատրոնը համատեղեն նույն տարածքում։ Ներկայացումների անունների փոխարեն հաշվարկ է, քանի օր է, որ գոյականները թատրոնի կողպված դռների առջև նստացույց են սկսել։ Պահանջը մեկն է՝ բեմարվեստի ազգային կենտրոնը չոտարել հարազատ բեմից ու տարածքից։ Ծաղրի պնդում, երբ որ ասում, «Էս տարածքը մերն է»։ Դա տարածքը ձերը չի այնու։ Մերն էլ չի էս տարածքը։ Էս տարածքը տարածք է պետության կողմից տրամադրված։ Սունդուկյան թատրոնին մենք չենք միանալու, մենք այնտեղ չենք աշխատելու, երբեք չենք հանձնվելու։ Հայաստանում էքսպերիմենտի եզակի թատրոնը ակադեմիականին միացնելու որոշման հիմքում ըստ դերասանների ոչ թե դրամաբանական հիմնավորում է, այլ ինչ-որ չինովնիկի աշխատելու իմիտացիա ստեղծելու ներքին մղումը։ Բալետի թատրոնը կպցնենք բարի պետականին, երկուսն էլ պարում են, ի՞նչ տարբերություն։ Կոնցեպցիա չկա, հասկանում եք, կոնցեպցիա, իսկ թատրոնը ունի կոնցեպցիա։ Կեղտոտ են խաղում, շատ կեղտոտ են խաղում։ Պոկել էին այս ցուցանակի տարերը, ցուցանակը կար, բայց տարերը պոկել էին։ Երիցյանն ու մյուս դերասանները ցուցանակի հեռացված տարերի փոխարեն նորերն են փակցրել, գոյի միայն դռներն են փակ, ասում են, բայց ոչ թատրոնը, թեև մի քանի օր է փորձեր չեն անում, ներկայացում չեն խաղում, բայց կարոտել են բեմն ու թատրոնի հետ կապված ամեն բան։ Չի կարելի դերասանին չլինել թատրոնում, մանավանդ երբ ինքը միշտ թատրոնում է եղել։ Հենց հիմա շատ եմ ուզում բարձրանալ վերև, նստել իմ գրիմանոցում, իմ հայելու առաջ, բարձրանալ բեմ, փորձանել։ Օրվա ավարտին հայտնի դարձավ, որ գոյի ստեղծագործական կազմը ժամանակավորապես դադարեցնում է նստացույցը ու սկսում բանակցությունները նախարարության հետ։ Հետագա անելիքը կորոշեն հանդիպումից հետո, հայտնել է ռեժիսոր Սարգիս Արզումանյանը, հավելելով, որ նախարարություն է գնալու դերասան Աշոտ Տեր-Մաթևոսյանի ու փաստաբան Կարո Ասատրյանի հետ։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։